Երևանն արդեն 5-րդ տարին անընդմեջ միանալով աշխարհի տարբեր քաղաքներին նշեց ջազի միջազգային օրը։ Տասնիներորդ դարի 80-ականներին աֆրիկյան ու եվրոպական երաժշտական ոճերի միախառնումից ստեղծված այս ուղությունը, որպես ազատ թռչուն ուղություն վերցրեց աշխարհի ամենատարբեր անկյուններ, դառնալով անկախության և խաղաղության յուրօրինակ խորհրդանիշ։ 2011-ի տարեվերջին ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր վեհաժողովը ապրիլի 30-ը հայտարարեց ջազի միջազգային օր։ Երևան աշխարհում ունի ջազային քաղաքի իմիջ եւ անդրադառնալով ջազի միջազգային օրվան ընտրվել է հետաքրքիր մի խորհրդավոր խորագիր։ Ջազը հանուն համամարտկային արժեքների երաշտություն, որը խոսում է ազատության լեզվով, որը խոսում է համագործակցության լեզվով, համերաշխության ու խաղաղության լեզվով։ Ջազային ավանդույթներ ունեցող մեր մայրաքաղաքը, որը երաժշտության իր լեզվով խոսում է նաև համամարտկային արժեքների մասին, միջազգային հարթակներում որպես ջազային քաղաք ներկայացնելու ուղղությամբ վերջին շրջանում զգալի աշխատանքներ տարվեցին։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից ստեղծվել է մի կայք, որտեղ ներգրաված են բոլոր այն քաղաքները, որոնք տոնում են այդ օրը, և մեծ ուրախությամբ ուզում եմ նշեմ, որ ջազի հայկական ասոցիացիան նույնպես ջանքեր է գործադրել, որպեսզի Երևանը նույնպես մտնի այդ կայքում, և մի քանի օր առաջ արդեն իսկ Երևանը զետեղվեց է այդ կայքում։ Աշխարհի տարբեր անկյուններից հնչող ջազային ռիթմերի մեջ ջազի միջազգային օրն առանձնացան նաև երևանյան ռիթմերը։ Հանդիպման վայրն անփոփոխ էր Կասկադ համալիրի տարածքում։ Լևոն Մալխասյան, Արմեն Թութունջյան, Երվանդ Երզնկյանի գլխավորությամբ Հայաստանի ազգային ռադիոյի էստրադային սիմֆոնիկ նվագախումբ, ինչպես նաև երիտասարդ ջազմեններ ու ջազբենդեր, բեմում երաժշտական ղեկը նրանց ձեռքում էր։ Երևանի քաղաքապետարանի և Հայկական ջազի ասոցիացիայի համագործակցության արդյունքում երևանցիներն ու մայրաքաղաքի օտարազգի հյուրերը վայելեցին նաև հայտնի երգիչ Ռոբերտո Կելտորեսի ելույթը։ Երգիչը հայ հանդիսատեսին ներկայացավ Հայաստանի մասին երգի պրեմիերայով։ Միջոցառման գլխավոր անակնկալի մասին չնայած հայտնի էր դեռ օրեր առաջ, բայց ջազի լեգենդ, աշխարհահռչակ բասկիտարահար Ռիչարդ Բոնայի ելույթն իսկապես անակնկալ էր։ Արմեն Հյուսնունցի բենդի հետ Ռիչարդ Բոնան կատարեց Կոմիտասի լորիկը։ Սա իմ երկրորդ այցն էր Երևան, որնի դեպ արդեն համարում եմ նաև իմ քաղաքը։ Դեռ նախորդ այցից ինձ շատ էին գրավել ու հետաքրքրել հայկական ազգային նվագարանները, հատկապես դուդուկը։ Կարծում եմ հայ ջազմենների հետ իմ համագործակցությունը կլինի շարունակական։ Երևան այցի ընթացքում երաժիշտը հյուրընկալվեց Երևանի քաղաքապետարանում, հանդիպեց քաղաքապետ Տարոն Մարգարյանի հետ։ Զրույցի թեման ջազն էր, համաշխարհային ու հայկական։ Հանդիպումից հետո երաժիշտը առիթը բաց չթողեց, եղավ նաև Երևանի պատմության թանգարանում։ Շնորհակալ եմ հիանալի էքսկուրսի համար, ես սիրեցի այս քաղաքն ու մարդկանց, պատվավոր հյուրերի մատյանում հենց այսպես գրառեց Ռիչարդ Բոնան։ Ուրախ եմ գտնվել նման հին ու միաժամանակ երիտասարդ ավյունով քաղաքում, որն ունի ջազային հրաշալի ավանդույթներ և սիրով է լսում ջազ։ Երևանն ինձ համար դարձել է իսկապես շատ հարազատ ու թանկ, անպայման վերադառնալու եմ։